Քրիստոս ծնավ և հայտնեցավ, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, լույս ու ջերմություն բոլոր հայ ընտանիքներ։ Բրինձով, չանիճով, փլավը։ Բան չի են հենց բրինձևում։ Այդ էլ
ես գիտեմ, լսի, ով չգիտի, ական յթող դեսնանի, բրինձ աշխարհի ժողովուրդն է, քանի չհավատացյալ ժողովուրդը։ Տողկող պիսով, բասեցիր, անց ազլինի, աղպետեր ենք դարնում էլի, ծվեր դուր են։ Սատկի տոնի համաստարա, հետ ոյն ենք վիտանց, հանանա։ Սատկի համար մի ձուտ անտար։ Են ավես ինձ ես ու կկու, ինպես ուստի մենակ մի ձու, սահա չանով ման է գարի, ես իմ հազար գործի մեջին ձու եմ ներկում սրան տալի, դեր հաչում ամուն նարկալի։ Թե չես խապում ու չես կերը պիսոները թողձում բերել։ Ով այնպիսի սուտա սիվան սավատան, չասեմ սուտա, նրան ծլաս ծորեն կտամ։ Թե ես գամ, թե ստացվի, այսօր օրը շատ լավ կանցնի, թաքահը նապրած կենա, բա են դեր կա ձվեր նուրա, դուք ասացիք այի ուտար, ես ես եկա, ես ես զանգյուղ, ճիշտա դատար։ Սուտա, սուտա, ես չամ ասել, այսպիսի բան, ով ասել։ Դե ոչ սուտա, բերինց մի բան, քատիկ, քատիկ, բերին ճայմակ։ Չէ, ճիշտ ասում, փոքր… Դե լում ես դու սպասում, բեր ձվեր, ներկա, սիրուն։ Հա, ճիշտ ես ասում, բաս փորողը իրա փորած փոսը գնի, թե ողելով չընտած։ Հանդեսը, հա, մենք հանց ենք ացել բոլորս յուրականչորս մեր տանը, բայց այսօր իսկապես տոնը վերապրեցինք ավելի բարձր տրամադրությամբ, որովհետև երեխաները մեզ մատուցեցին բավականին գիտելիքներով հարուստ և բեմականացումը շատ գեղեցիկ կատարելով, այնպես որ կարծում եմ ամփոփվեց մեր այս զատիկային տոները այս բարձր տրամադրությամբ և իմ ամբողջ կոլեկտիվին իմ շնորհակալությունը քրտաջան աշխատանքի համար։ Մարինան ծրագրի մեջ կար Գիզերքով է գրել, մեզ էլ միասին, այնպես որ կապչուն էինք տրախնում էր աշխատում, թե ոչ։ Բոլորը համախունչ են, այսպես նայում եմ գույնս գույն, խայտաբխետ, ոնց որ մեր տան զատիկի սեղան են, քան սիրուն ասում, շնորհակալություն բոլոր երեխաներին, գեղեցիկ կատարումների համար, շնորհակալություն։